Նիկոլ Փաշինյանը պիտի դիմեր վեհափառ հայրապետին եւ ասեր, որ մեկ շաբաթ ժամանակ է տրվում հայ եկեղեցին հարգելով, եկեղեցու եւ հոգեւորականի հագուստն ու խաչը հարգելով, որ իրենք իրենց դուք կարգալույծ անեք, քանի որ իրենք զբաղվում են քաղաքականությամբ եւ մտել են քաղաքական դաշտ, եւ դրանից հետո իրենք դառնան սովորական քաղաքացի, ու սովորական քաղաքացու կարգավիճակում ուզում են նոր կուսակցություն հիմնեն, ուզում են եղած կուսակցությունը մտնեն, քաղաքականությամբ զբաղվեն, ինչ ուզում են թող անեն, իրենց արդեն նկատմամբ եղած վերաբերմունքը կլինի Հայաստանի Հանրապետության քաղաքացու վերաբերմունքի, ոչ թե հայ առաքելական եկեղեցու եպիսկոպոսի։ Իսկ եթե դա չանեք, մեկ շաբաթ հետո, նույնիսկ այդ հագուստով ու Սուրբ Խաչը վզներին կախած, մենք իրենք սահմանադրական կարգը պահպանելու համար ստիպված ենք լինելու ձերբակալում։ Եթե նման քայլ արվեր, սա կլիներ Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը համահունչ, եւ ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության եւ հայ առաքելական եկեղեցու նվիրյալ որևէ քաղաքացի չէր կարող մեղադրել ոչ Նիկոլ Փաշինյանին, ոչ Վեհափառ Հայրապետին, առավել եւս, որ մեր երկրի խաղաղ կանոնները այսպիսին են։